Եթերում դիտակետն է եւ այսօր իմ հյուրերն են հույս կազմակերպության նախագահ Կարեն Հակոբյանը եւ քաղաքացի Լալա Ասլիկյանը։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Զրուցելու ենք մայիսի 8-ին Փարպեցի փողոցի վրա գտնվող DIY փաբի պայթեցման հետ կապված խնդիրների, հետևանքների ու պատճառների մասին։ Կարեն, երևի սկսենք ձեզանից։ Ըստ ձեզ ինչով էր պայմանավորված այդ պայթյունը, ինչու հարձակում տեղի ունեցավ այդ փաբի վրա։ Զարմանալի էր, որ սկզբում շատ հանգիստ էին, որտեղ ենթադրում էին տերերը, որ ուղղակի հրդեհ է տեղի ունեցել, մինչև որ ի հայտ եկավ այդ վիդեո ժապավենը, որ հարևան խանութից տեսագրել էին, փաստորեն թե ինչ է իրականում գիշերը տեղի ունեցել, եւ եթե այդ տեսանյութը չլիներ, փաստորեն մենք ուղղակի կունենայինք եւս մի հրդեհ տեղի ունեցել եւ մարդիկ հրդեհի հարցերը կլուծեին եւ այլն ու կանցներ կգնար։ Բայց փաստորեն շնորհիվ այդ տեսագրությանը մենք հանկարծ արթնացանք մի իրականության մեջ, որ Երևանում մեր օրերում գործում է ազգայնական մի խմբավորում, որը իրեն այնքան ինքնավստահ է զգում եւ գուցե այնքան նաեւ մեջք ունի ենթադրաբար, որ կարողանում է տենց ասենք մայիսի 9 տոնել կամ ինչպես որ ես հիմա հասկանում եմ նաեւ իրանց ձևակերպումներից, գուցե Շուշի ազատագրումը տոնել Երևանում մի ինչ որ բառ պայթացնելով։ Լալա, ինչ կապ ունի տեղի ունեցածը, որը շարքային խուլիգանություն էր կամ փոքրիկ տերորիստական գործողություն հայրենասիրության հետ։ Որ հայրենասիրության հետ կապում են դա հենց այդ պայթյունը իրականացնողները, այսինքն իրենք փորձում են արդարացնել իրենց գործողությունները հայրենասիրությունով, ազգանվեր ինչ-որ գործով, Շուշի ազատագրմանը նվիրված ինչ-որ քայլերով, այսինքն հնարավոր է Երևանի Հայաստանի կենտրոնում պայթեցնել մեկ ուրիշի ինչ-որ մի սեփականությունը ու ուղղակի սենց Էլուր ֆաշիզմը, այսինքն ըստ իմ գնահատականի եկել հասել է մեր դուռը ու հստակ ասում է ես այստեղ եմ ու ցույց է տալիս այդ հարձակումները ցույց են տալիս։ Եվ մի ուրիշ ահազանգող բան էլ այն է, որ երևի հետո ավելի շատ կխոսենք դրա մասին, հայոց արծիվների գոյությունը, որը հստակ կոչերով եւ հստակ գործունեությամբ հենց նույն ազգանամոլական ինչ որ գաղափարախոսություն է փորձում տարածել եւ մարդկանց դրթել այդ քայլերի, որը արդեն պետական հովանավորչության տակ է, իսկ պետությունը փաստորեն ըստ ինձ հովանավորության է վերցրել այդ ազգանամոլական բոլոր դրսևորումները։ Կարեն, դուք խոսեցիք նոր իրականության մասին, այդ իրականությունը բնականաբար չձևավորվեց մայիսի 8-ին կամ 9-ին, այդ իրականությունը կար եւ իրականության ամենակարկառուն դեմքերից մեկը թերևս անհանդուրժողականությունն է։ Ինչ կարող եք ասել, ինչու սկսեցինք մենք Հայաստանում, Հայաստանի ներսում, Երևանի կենտրոնում նման անհանդուրժող վերաբերմունք դրսևորել միմյանց նկատմամբ։ Գիտեք, սա իհարկե մի օրում չի ձևավորվել, ես դեռ 5 տարի առաջ էի իմ մտածող ընկերների հետ այս մասին խոսում, որ մենք ֆաշիստական հասարակություն ենք դարձել եւ ցավով նշում էի, որ մենք ընտրությունների եւ ժողովրդավարության մասին ենք խոսում, բայց ում էլ որ ընտրենք ֆաշիստ իշխանություն է լինելու, անկախ նրանից թե որ կողմը կլինի, եւ դա ոչ թե այս կամ այն քաղաքական կուսակցության ծրագրից է կախված, այլ մեր մտածողությունից։ Մենք ֆաշիստական մտածողություն ունեցող ազգ ենք։ Եվ ես կուզեմ մեկնաբանեմ դա, որ մենք մինչ այսօր քննարկում ենք կինը կույս պետք է լինի, թե չէ ամուսնությունից առաջ։ Մենք մինչ այսօր եւ այսօր ապրում ենք մի իրականության մեջ, որ ես հստակ գիտեմ, որ կա գյուղապետ, որը պլետով իր գյուղացիներին ծեծում է եւ կա գյուղապետ, ում տանը օրինակ տուն մաքրելը գյուղացի աղջկա համար պատիվ է համարվում եւ ասենք ընտանիքը իր օրիորդին ուղարկում է գյուղապետի տունը հավաքելու։ Այս նույն շարանի շարունակությունն է, երբ որ հասարակությունը ունի ֆեոդալական տնտեսական հարաբերություններ եւ ֆեոդալական տնտեսական հարաբերություններին միանում է ազգայնական մտածողությունը, երբ որ կինը սեփականություն է համարվում եւ կնոջ մարմինը սեփականություն է համարվում եւ մենք հիմա նոր ռիսկ ենք անում, ասենք TV-ով վերջերս ընտրություններից առաջ մի քանի հաղորդում նայեցի, նոր քննարկում ենք սեքս բառը, լավ բառը, թե վատ բառը, ասենք ուսությունը կարելի է թե չի կարելի այլն, սրան զուգահեռ ընտրություններ ենք փորձում իրականացնել եւ ասենք ապացուցել, որ մենք ազատ եւ անկախ երկիր ենք։ Սա ծիծաղելի է առաջին հերթին,
Եվ երկրորդ հերթին բացառված։ Սա նշանակում է մենք կարծրացած հարաբերություններով ազգայնական ամբողջությամբ մի, ասենք, մարդկանց հավաքատեղի են, որոնք բոլորս հայ ենք համարվում, միևնույն չգիտեմ, էթնիկ կամ ծագումնաբանական կոլեկտիվ մտածողությունը կրելով, բայց դրա մեջ կա շատ բացասական տարրեր։ Դրանցից մեկն է նա, որ լինելով հիմնականում մոնոէթնիկ տարածք, մենք փաստորեն անընդհատ սերմանելով թշնամի պետք է գտնենք, թուրքը թշնամի է, ադրբեջանցին թշնամի է, բայց եկեք խոստովանենք, որ թշնամին միայն թուրքն ու ադրբեջանցին չի, մենք եզդունել ենք անուն տալիս եւ դրա համար որևէ եզդի, չգիտեմ, հաղորդավար կամ քաղաքական գործիչ կամ որևէ մեկին մեր շրջապատում ընկեր չկա, չէ։ Նայեք ռուսին ոնց ենք վերաբերում կամ ոնց ենք վերաբերվել, ռուս ազգն էլ համարվում է, որ ասենք բոլոր ռուս կանանց հետ կարելի է քնել եւ դա նորմի մեջ է, իսկ հայ կինոպտիկույս լինի մինչեւ ամուսնությունը պարտադիր է։ Այս նման խտրական արդեն մտածողությունը, որ մենք ի ծնե կարծես թե սկսում ենք սերմանել մեր սերունդներին, բերում հասցնում է մի կետի, որ դու ունենում ես մի հանրապետություն, որտեղ այլևս ուրիշ ազգեր չկան, եւ քանի որ դու անընդհատ միտված ես թշնամի փնտրել, դու սկսում ես թշնամի փնտրել քո ազգակցի մեջ, որը որ այլ ձևա հագնվում, այլ կերպա մտածում, այլ գործողություն անում, ոչ այն ինչ որ դու ասենք պատկերացնում ես։ Սա գիտեք ինչ, անհանդուրժողականությունը ինձ թվում է շատ ավելի մեղմ տերմին է նկարագրելու համար այսօրվա Հայաստանը։ Ես գտնում եմ, որ մենք այսօր ֆաշիստական իրավիճակում ենք ապրում եւ այն որ 20 տարվա մեջ սա առաջի դեպքն է, երբ որ բացահայտ պայթացվում է ինչ-որ մի բան եւ բացահայտ եւ առանց ամաչելու մարդիկ ասում են հիմա դե ինչքանով են Facebook-յան այդ արտահայտությունները նույն խմբավորմանը, թե սրանք ուղակի համակիրներ են եւ այլն, որ ասում են քիչ են արել, շատ պիտի անեին, այդ որջը պիտի պայթացնեին եւ այլն, կապելով դա միասեռականության հետ, կապելով դա այլախոհության հետ եւ այլն։ Սա իրական ճչալու առիթ է։ Ես կուզեի, որ այսօր ինձնից ու Լալայից բացի, ասենք մենք ունենանք փողոցում արդեն մարդիկ, ովքեր որ այս մասին գոռում են։ Ես կուզեի, որ մեր մտավորականությունը տարբեր սերունդի այսօր պիտի բոլոր հեռուստաեթերներով այս մասին խոսեին։ Մենք չենք կարող նման բան հանդուրժել։ Հանդուրժել այսօր նման պայթյուն նշանակում է հանդուրժել վաղը սպանություն, մյուս օրը, չգիտեմ, խմբակային բռնաբարություններ եւ այլն, որովհետեւ սպանությունները մենք մի քիչ ավելի վաղ արդեն հանդուրժել ենք, հենց դրան էի ուզում հարց ուղղել Լալային այդ կոնտեքստով։ Լալա, այ խոսում ենք հանդուրժողականության ու անհանդուրժողականության մասին, մենք հայերս հետաքրքիր մարդիկ ենք, մենք անհանդուրժող ենք ինչ որ փոքրիկ խմբերի այլ մտածողություն ունեցող մարդկանց, ենթամշակույթների կամ փոքրամասնությունների նկատմամբ եւ նույն ժամանակ անտարբերության հասնող հանդուրժողականություն ենք դրսևորում հասարակական արատների, այդ թվում բանակում տեղի ունեցող բռնությունների, այդ թվում մարտի 1-ին տեղի ունեցած սպանությունների, այդ թվում ընդամենը մի քանի օր առաջ տեղի ունեցած ընտրությունների ժամանակ տեղի ունեցած կեղծիքների ժամանակ ինչով դա կբացատրեք։ Մարտի 1-ի, օրինակ մարտի 1-ի զոհերի վերաբերյալ շատ ծանոթներից բարեկամներից ես լսում եմ ադելևոնականներ էին, ճիշտ էլ արել են, որ տենց դեռ երկչուհին էլ Նունե Եսայանից չեմ սխալվում, ինքն էլ էր չի ասում ինչ գործ ունեին այնտեղ, այսինքն եթե մարդը այլ կարծիքի է, այսինքն այն կարծիքի չի ինչ որ դու ես մտածում, նրան կարելի է եւ սպանել եւ բռնություն կատարել իր հանդեպ։ Դրանից բացի բանակի սպանությունների եւ բռնությունները, որոնք շարունակվում են, դրանց մասին մենք ասում ենք չես ուսում մնացեք, լվացքը, կեղտոտ լվացքը դուրս մի հանեք, թշնամու ջրաղացին ջուր եք լցնում դրանով։ Այսինքն ոչինչ թող սպանեն, ոչինչ թող բռնաբարության ենթարկեն, ոչինչ թող բռնության ենթարկեն, բայց մենակ թե մենք լավը Երևանք, դա պետական շահին է ծառայում մեր լռելը եւ այլն, այսինքն ինչ որ անհեթեթ ոչ տրամաբանված ինչ որ արտահայտություններ եւ դատողություններ ու զարմանալին է, որ ամբողջ հասարակության մեծամասնությունը ես կասեի, դա հանդուրժում է եւ դրա հետ շատ հանգիստ ապրում է դրա հետ։ Խնդիրը որն է, որտեղ մենք ինձ թվում է, որ մենք մեր երկրի մեր հասարակության մեջ չհանդուրժելով այլակարծությունը, յուրաքանչյուր այլակարծությունը, սկսած
նույնասեռականներից ավարտած հենց քաղաքական ընդդիմությունով ուղղակի պատասպարվում ենք, փախուստի մի ձև ենք գտնում, մեծամասնության կարծիքի մնալու, տենց ավելի ապահով է, տենց ավելի հանգիստ է, տենց քեզ չեն ձեռ տալիս, տենց դու վտանգված չես։ Հիմա մենք Զվարթ Կիրակոսյանի տղան հիմա գտնվում արդեն 35 օր է, եթե չեմ սխալվում, հացադուլում, Գորիսի քրեակատարողական հիմնարկում եւ ընդամենը 5 հոգի մայր սպանված զինվորների մայրերը սատար են կանգնում այդ կնոջը։ Ոչ մի ուրիշ մայր չի կանգնում այդ կնոջ կողքին եւ պահանջում արդարություն, իսկ այդ տղայի պահանջը, այդ ով որ հացադուլի մեջ է հիմա գտնվում, հենց հիմա մեր հասարակությունում իր պահանջը ընդամենը այն է, որ ինքը բուրժ զնմանի ենթարկվի։ Համալիր բուրժ ընդամենը այսքան եւ այդ բուրժզնումը իրան չեն տրամադրում եւ ընդամենը մի 5 հոգի կինա կանգնում կողքին այդ կնոջ։ Այսինքն սա ինչի մասն է խոսում, որ հասարակության անդամները հիմնականում գտել են հարմարավետ ու ապահով տեղ, որովհետեւ ընդհանուր հասարակությունը ահաբեկված է այլակարծության դեմ։ Ընդհանուր մարդիկ վախենում են ինչ որ ուրիշ շոր հագնեն, որը ուրիշի նման չի։ Ընդհանուր մարդիկ վախենում են այնպիսի կարծիք արտահայտել, որը չի համընկնում կամ մասամբ չի համընկնում մեծամասնության կարծիքի հետ։ Եվ դա շատ վտանգավոր տենդենս է։ Ու գնալով ըստ ինձ դա գնալով խորանում է ցավոք սրտի։ Ես ուզում եմ ավելացնել առիթից օգտվելով, որ ձեզ գուցե նայում են նաև այս ազգայնականները։ Գիտեք, մի ամբողջ քարտեզ կարելի է պատկերել, թե ազգայնականներին, որոնք որ այդքան էներգիա ու դուխ ունեն ու ռիսկ, թե որտեղ է, որ իրանց ազգայնականությունը կարող են դրսևորեն։ Ասենք ես զարմանում եմ, որ այդ մայրերը, որ նշեց, որ ոնց կարա ազգայնական տղամարդը, որ լսում է, որ 18 տարեկան տղուն բանակում բռնաբարում են, սպանում են, բռնության ենթարկելով, չգիտես, էլեկտրահարում են, հետո ընկնում են ընտանիքի հետևից, հետո մորն ասում են, եթե շարունակես պայքարը աղջկա տեսկանենք եւ այլն։ Ոնց կարա այդ ազգայնական երիտասարդը այդպես կոչված, այս լսելով, ասենք, այդ նույն ակցիան չգնա անի այդ գեներալի դեմ, փողոցներում չլինի, այս մայրերի կողքին չլինի, հասկանում եք։ Սա արդեն ցույց է տալիս, որ մենք ազգայնականությունը պսևդո է, բոլորովին սա հենված չի հայրենասիրության հիման վրա, սրանք մանիպուլացված խմբեր են, որոնք որ ես ենթադրում եմ, որ անմիջականորեն նույն Ռուսաստանի մոդելն է գործում, որտեղ որ տարիների ընթացքում մենք վերջին 10 տարվա ընթացքում Պուտինի իշխանության օրոք տեսանք, թե ոնց նեոֆաշիզմը ոչ միայն տեղի ունեցավ, այլ նաև ոտքի կանգնեց, իր քեմփերը ձևավորեցին անտառներում, սկսեցին ազգայնականների վարժեցնել, որոնք որ քանի հայ կոտորեցին եւ քանի YouTube-ում վիդեոներ ունենք այդ մասին։ Այդ ազգայնականները բավ երբ դուրս եկան դրա դեմ։ Հիմա նույնը փաստորեն կատարվում է Երևանում, Հայաստանում եւ նպատակը մեկն է՝ ահաբեկել ժողովրդին, այսինքն ահաբեկել ինձ, ձեզ, մյուսին, ահաբեկել այս ստուդիան, ահաբեկել բոլոր նրանց, ովքեր ուզում են ճիշտ տեղեկատվություն տան, ովքեր ուզում են իրանց մտքից չվախենան, ովքեր ուզում են գնան այլ երկրում կարողանան երկխոսել։ Ես հիմա ինքս էլ ընդգրկված եմ հայ-թուրքական պրոյեկտում, որտեղ որ ուսանողները հայ եւ թուրք միասին փորձում են մշեցիների պատմությունը հիշողությունների ձևով լույս աշխարհ բերել։ Եւ բնականաբար շատ բարդ process է Թուրքին բերել Հայաստան եւ լսելի դարձնել մշեցիների իրական պատմությունները։ Ես համարում եմ շատ հայրենանվեր գործ, բայց ազգայնականի ուղեղի մեջ առաջի ռեակցիան որ լինում, ասում եմ, որ այդ թուրքերի մեջ մի հատ տղա կա, հետո խոսեմ, բայց ինչ պիտի կարողանաս խոսես։ Մենք այսօր չունենք մեր պատմության ձեր հարցին ուզում եմ պատասխանեմ, ինչի է պատճառը, տգիտությունն է պատճառը։ Մենք 20 տարվա մեջ մեր կրթական համակարգը փոխարենը ձևավորի բաց, ազատ, ժողովրդավար երկրին բնորոշ քաղաքացի, որը որ պիտի կարողանար այսօր տարբեր լեզուներով Հայաստանի իրական պատմությունը եւ Հայաստանի ապագան ինչպիսին պիտի լինի ներկայացնել ամբողջ աշխարհին, մենք այսօր ունենք տգետ 18 տարեկան երիտասարդ, պլյուս սրան ավելացում աղքատ տնտեսական համակարգ, որը որ պատրաստ է ցանկացած իրան ուժի կողմից առաջարկված ցանկացած, չգիտեմ, կարիերա կառուցելու ուղղությանը գնա տրվի։ Դառնում է հայրենա, չգիտեմ, հայոց արծիվ, հետո վաղ կդառնա հայոց բազե, չգիտեմ, նոյան տապան,
Արարատ, նման, այսինքն նույնիսկ այս անունները վարկաբերվեցին, այնքան որ անեկդոտներ արդեն կարելի է կառուցել սրա շուրջ։ Եվ երիտասարդները բնականաբար գնում են, ոնց որ եղել է նաև ֆաշիստական Գերմանիայում, նույն ձևով է ձևավորվել, սոցիալիստներ, սոցիալ նեոնացիստներն եկան իշխանության, նացիստները եւ ամբողջ այդ լումպենական խավը եւ աղքատ խավը եւ այլն ընդգրկվեցին ազգայնական շարժումների մեջ, որտեղ նրանք էլ էին ուզում կարիերա կառուցել, նրանք էլ էին ուզում տենց ուժեղ երևային, չգիտեմ, մերսեդեսներ քշեին, հեսաներին, ժամանակ գուցե այլ մեքենաներ եւ այլն, բայց ասածս այն է, որ այսօր երբ որ հայոց արծիվներին հնարավորություն է տրվել բոլոր ռեգիոններում, մարզերում ստեղծել նույնիսկ օգտագործելով համայնական տարածքները, մշակույթի տները եւ այլն, բացել իրանց գրասենյակները եւ նրանց կողքին տեսնում ես որ կանգնած է տերտերը, կողքը կանգնած է գյուղապետը եւ խոսում է Հիտլերի տեսքով մեր փոխնախարարը խոսում է Սուրբ Երրորդության, նոր Սուրբ Երրորդության մասին, որն է հայոց պրեզիդենտը, պետականություն եւ բանակը, գիտեք ինչ, սրանից հետո մենք բոլորս պիտի դուրս գայինք ցույցի, բայց մենք հանգիստ դա ընդունում ենք, շարունակում ենք սերիալներ նայել ապուշ մեր TV-ով եւ շարունակում ենք բողոքել, մինչեւ որ պայթացրեցին այսօր DIY-ը։ Okay, եթե նույնիսկ DIY-ը կուլ տանք, DIY-ի տերերն էլ երկրից գնացին։ Վաղը կպայթացնեն մի ուժ բան, մի օր գալու են պայթացնեն, ասենք օպերան, որովհետեւ օպերայում ասենք բեմադրել են Մոցարտի ինչ որ մի օպերա, որը որ իսկ Մոցարտը հանկարծ բարձվելու է, որ այդքան էլ հայ չի, եւ ասենք այդ դեպքում եկեք Մոցարտին էլ արգելենք եւ միայն հայկական երաժշտություն զուռնադհոլ հնչեցնենք օպերայում։ Մենք արդեն այդ եզրին ենք։ Մեկ ազգ, մեկ մշակույթը 20 տարի շարունակ, որը որ սերմանվեց ամբողջ բոլոր համակարգերով հասավ իր գագաթնակետին։ Այսօր մենք ունենք արդեն նացիստ երիտասարդին, որը որ չի գիտակցում, որ ինքը նացիստ է, եւ իրան թվում է, որ հայ լինել նշանակում է բոլորի վրայով անցնել, թուրքին ատել, թուրք փնտրել իր շրջապատում, որ ցանկացած երկարմազ տղա թուրքը, ադրբեջանցիա կամ ինչա, սփյուռքահայերին, որոնք գալիս են մեր երկիր, էլի անվանում ենք այդ երկրը, արաբին դարձնում ենք, չգիտեմ, իրաքահային դարձնում ենք արաբ, պարսկահային դարձնում ենք պարսիկ, ցանկացած անունով պատրաստ ենք վարկաբեկել այլ մտածող մարդկանց։ Նման ձևով մենք 21-րդ դարում ուղղակի կվերանանք քարտեզից, որտեղ նման երկրներ գոյություն չունեն։ Դա հետամնացության դրսևորում է։ Եվ այսօր պետական քաղաքականությունը, ես ուզում եմ նաև նշեմ, որ նոր պարլամենտական ընտրություններից հետո այս պայթյունը պիտի դառնա բոլորի քաղաքական քննարկման առիթ։ Ես գտնում եմ, որ բոլոր падգամավորները, անկախ նրանից թե նրանք ինչ կուսակցությունից են, եթե մի քիչ կոնե ուղեղ ունեն եւ մտածող են, պետք է այս երևույթի դեմ կանգնեն։ Հնարավոր չի, որ հասարակությունում տեղի ունենա պայթյուն եւ ոստիկանությունը գա 10 ժամ հետո եւ այս մասին TV-ները եւ ասում եմ ամբողջ հասարակությունը չխոսի։ Սա խայտառակ երևույթ է այս 21-րդ դարի ժողովրդավար երկրի համար։ Կարծում եմ պայթյունի մասին հասարակության մեջ լայն քննարկում տեղի չի ունենում, որովհետեւ պայթյունը կապում են Թուրքիայում վերջերս տեղի ունեցած, եթե չեմ սխալվում, վերջերս տեղի ունեցած գեյ պարադի հետ, որին մասնակցել էր եւ Պանդոկի տերը եւ դուք եւ Կարենը մասնակցել եք այդ գեյ պարադին, որն էլ առաջացրել է հայ երիտասարդների, գուցե ոչ այդքան նախ գեյ պարադը տեղի ունեցել մտածող երիտասարդների զայրի։ Նախ դա տեղի ունեցել 1 տարի առաջ։ Եվ գեյ պարադ տեղի ունենում աշխարհի բոլոր քաղաքներում, այդ թվում այն երկրներում, որոնց որ հայությունը բանով իր անձնագրերը էսեը տալով, ամեն ինչ տները ծախելով վազում են այդ երկրներ ապրելու։ Ժողովրդավար երկրին բնորոշ է բազմակարծությունը, բազմապիսիությունը, ամեն մեկն ունի իր տեղը։ Եվ սրանք միայն ուրախացնող առիթներ են, երբ որ փոքրամասնությունները եւս ունեն հնարավորություն դուրս գալ փողոց եւ ասել մենք էլ այս ձևի ենք եւ օքեյ եղեք, այսինքն քանի դեռ դու չես խախտում երկրի սահմանադրությունը, քանի դեռ դու քաղաքացի ես, վճարում ես քո արկեր եւ այլն, ուրեմն դա քո երկիրն է, քո տարածքն է, որտեղ դու պետք է ապրես։ Ես պատրաստ եմ անընդհատ պայքարելու, անընդհատ ճակատներին շփոթնելու, որ ես անելու եմ այն, ինչ որ ուզում եմ, որտեղ ես մի անգամ եմ ապրում ու ես ուզում եմ ապրեմ այնպես, ինչպես ես ճիշտ եմ գտնում։ Ես ճիշտ եմ գտել գնալ Թուրքիա, մասնակցել գեյ պարադին, լավ եմ արել, մասնակցել եմ։ Ես շատ բան եմ այնտեղից վերցրել, ես շատ ընկերներ ունեմ այնտեղ հիմա։ Եվ մինչ այլոց մի շատ կարևոր բան ասեմ, որը որ ապշեցնող էր մեր համար Թուրքիայում։ Թուրքիայի գեյ պարադը շատ քաղաքականացված էր։ Եվ Թուրքիայի առաջադիմությունը, ես առաջի անգամ էի այդ ժամանակ Թուրքիայում եւ ցնցված էի, տեսնելով թե որ ինչքան ավելի առաջադեմ են ու գոնե Ստամբուլում։ Նրանք անարխիստները, անտիգլոբալիստները, սոցիալիստները, քրդական շարժումը, ֆեմինիստները, գեյերը, բոլորը մի
բլոկ էին եւ բոլորը միասին էին դուրս եկել փողոց եւ նրանք շատ լավ պատկերացնում էին, որ եթե չկանգնեն իրանց ամենօրյա մարդու իրավունքների ազատության համար միասին, ապա չեն կարողանալու ազգայնականության դեմ կանգնել եւ իրանց համար այդ պայքարը նաեւ քաղաքական հենց առաջերտին քաղաքական պայքար էր եւ մեր մասնակցությունը նաեւ դրանով էր շատ հետաքրքիր, որովհետեւ տեղից մենք տեսանք թե ինչ է նշանակում, երբ որ սեքսուալ ազատությունը, մարմնի ազատությունը չունի անպայման գեյ կամ ոչ գեյ ուղղվածություն։ Սա խոսում է մարդու ազատության մասին, որ ես եմ տիրում իմ անձնական կյանքով եւ ես պետք է կարողանամ լինել այնպեսին, ինչպեսին ուզում եմ լինել։ Եվ ոչ մեկին հաշվետու չեմ։ Այսօրվա Հայաստանում հնարավոր է իրականացնել նման ակցիա, որի նպատակը ոչ թե ինչ որ մեկի սեռական կողմնորոշվածության պաշտպանելը կամ արդարացնելը, այլ մարդու իրավունքների ու ազատությունների հաստատումն ու պաշտպանությունը։ Դե այսօրվա Հայաստանում մի քանի տարի առաջ ֆեմինիստական փոքրիկ մի խումբ փորձեց կարմիր խնձորը թաղել։ Եվ ես տեղյակ եմ, որ նույնիսկ թաղումից առաջ նրանք ստացան բազմաթիվ զանգեր, ասելով որ եթե դուք այդ գործողությունն անեք, ուրեմն ձեզ կանենք, այն կանենք, արդյունքում մինչև այսօր էլ ամբողջ ազգի կողմից քննադատվում է, ոնց եք դուք ռիսկ արել կարմիր խնձորը թաղել։ Եվ հեռուստատեսությամբ տեսնում ես այն չաղ-չաղ տոտաների, որոնք կանգնած գոռում են կարմիր խնձորը եղել է, կա եւ պետք է լինի։ Հենց ամբողջ խնդիրն է, ինչու երիտասարդությունը չի զբաղվում հենց այդ հարցերով զբաղվում են չաղ տոտաները միջին տարիքի մարդիկ, այսօր մեր երիտասարդությունը ինչու չի կանգնում իր իրավունքներին որպես տեղ։ Կամ երիտասարդությունը կամ լքում է, կամ մնում է միանում է մեծամասնության կարծիքին, նրան է պետական հովանավորչության ունեցող կարծիքի։ Կարենը մի քիչ առաջ այդ ամբողջը նշեց, բայց ես կուզենայի ավելացնել, որ այդ այլակարծության դեմ կանգնելը նշանակում է հասարակությանը չթողել աճել, հասարակությանը չթողել զարգանալ։ Ու երիտասարդությունը, երբ որ ինքը ոտի չի կանգնում, մի քանի հոգի մենք ունենք, ով որ ձեր ասած գեյ պարադին կմասնակցի։ Մենք ընկերների հետ խոսում ենք, ով կլինի գեյ պարադին, կարող ենք մատերով թվել, ով որ կգա եւ քաջություն կունենա եւ կանի։ Բայց Թուրքիայում, Ստամբուլում ես ինքս ականատես տեղա, երբ որ ճնշեցին մանգոյի խանութում մի գեյի, փորձեցին ճնշել, հաջորդ օրը երևի մոտ 300 հոգի միանգամից, թե ոնց կարողացան իրանք 300 հոգի տենց հավաքել, նենց հզոր ակցիա արեցին իդեմ մանգոյի տնօրինությանը, որովհետև թույլ էր տվել իրենց աշխատակիցը թույլ էր տվել այդպիսի վարքագիծ մեկ իրենց հաճախորդի նկատմամբ, որ ես ուղղակի ապշած էի մնացել։ Ես խանդում էի, նախանձում էի, այո, ես իրանց իրոք նախանձում էի, որ հնարավոր է տենց միամուռ ուժելով միանգամից կանգնել ու բան անել։ Ու հիմա ինչ ասեմ, հա։ Ես գիտեք ուզում եմ ասել ինչի երիտասարդություն չի դուրս գա, որտեղ երիտասարդ այսօր որտեղ է երիտասարդությունը, հիմնական ուսանողությունն է, ամբողջ համալսարանը երիտասարդ հանրապետականներ են։ Ուս խորհուրդները հանրապետականներ են։ Մենք այսօր ունենք մի իրականություն, որը որ շատ ավելի վատն է, քան սոցիալիստ սովետական միությունը, որում ես ապրել եմ։ Ես ապրել եմ վերակառուցման ժամանակաշրջանում, եւ վերակառուցման ժամանակաշրջանում մենք մեր դպրոցի խորհուրդն էինք ստեղծում, դպրոցի տնօրեն էինք ընտրում, այլևս չկար մի կուսակցություն, մի պետություն հասկացությունը։ Տոտալիտարիզմ ես չեմ զգացել։ Իսկ այսօր մենք ապրում ենք տոտալիտար մի երկրում, որտեղ ուս խորհուրդ, այսինքն դու հանդիպում ես 18 տարեկան, 19 տարեկան տղայի կամ աղջկա, եւ ես դրա օրինակներ եմ, որոնք որ երբ որ փորձում ես ազատությունից խոսել, երկու գիրք կա, որ կարողանում են առաջ բերել որպես բանավեճ։ Դա Աստվածաշունչն է եւ Նժդեհի, երևի Նժդեհը չեն էլ կարդացել ենթադրում, բայց Աստվածաշունչը երևի չէ կարդացել։ Բայց երբ որ փորձում ես մեկի հետ զրուցես, այն բառապաշարը, որով որ զրուցակիցը քեզ հետ զրուցում է, դա բոլոր կամ նժդեհականություն է կամ քրիստոնեություն։ Հասարակությունը այս երկու կատեգորիաներով որևէ մի երկ, որևէ միտեղ չի զարգացել։ Զարգացման համար պետք է ազատ տնտեսական մտածողություն։ Ազատ տնտեսական մտածողության համար պետք է այդ ազատ երիտասարդը։ Իսկ ազատ երիտասարդ չունենք, որովհետև պետությունը ամբողջությամբ կառավարում է երիտասարդին, որովհետև չի ուզում, որ երիտասարդը հայտնվի փողոցներում, չի ուզում, որ երիտասարդը դուրս գա իր իրավունքների համար պայքարելու, եւ ուզում է, որ երիտասարդը շարունակի ստրկատիրական ձևով մտածել
ստացելով, գնա ընտրություններին 20,000 դրամա, 10,000 դրամա, թե ինչա թոշակա էս այնա, վերցնի ոչխարի պես անի իր ընտրությունը եւ նույնիսկ եթե ընտրությունն էլ կեղծվել է, նույն ձևով հաջորդ օրը խապված որպես քաղաքացի շարունակի այս երկրում ապրելը։ Հիմա գիտեք ինչ ես ուզում եմ հասկանալ, այս պարագայում գեյ պարատ անցկացնել այս երկրում կարիք չկա, որովհետեւ դա նշանակում է հանել եւս, չգիտեմ, գեյի կամ ոչ գեյի 100 հոգու գնդակահարման։ Այս պարագայում մենք շատ ավելի արդիական խնդիրներ ունենք լուծելու եւ ինձ թվում է, որ առաջերտին կինը պիտի դուրս գա պայքարի։ Վերջապես կինը Հայաստանում պիտի դուրս գա եւ ասի ես հոգնել եմ, որ դուք ինձ տիրում եք, որ իմ աշխատանքային ռեսուրսն օգտագործում եք։ Ես հոգնել եմ, որ համ ընտանիքի հոգսը պիտի քաշեմ, համ պետության հոգսը պիտի քաշեմ եւ պիտի խապված լինեմ եւ մի հատ էլ պիտի այս ամեն բոլոր վարձերը վճարեմ։ Կինը պիտի կարողանա թոթափի իրան տղամարդու պատրիարխալ մտածողությունից, որը որ ցավոք տեղի չի ունենում։ Ես այսինքն այդ հարցին չեմ կարող պատասխանել, ինչի տեղի չի ունենում, կուզեի կանայք ստեղ լինեն։ Իսկ Լալա դուք կարող եք պատասխանել լինելով։ Ինձ թվում է, որ կինն է հենց առաջինը պատրիարխալ հարաբերությունները կոտրողը, իսկ հիմիկվա վիճակը, որ մենք ունենք, ու ֆաշիզմը, որը մենք հիմա տեսնում ենք, դա լիովին հիմնված է միայն պատրիարխալ հարաբերությունների վրա, պատրիարխալ մտածողության վրա, երբ որ վերաբերվում են, որ աղջիկը պետքա լինի սիրուն, գեղեցիկ, աղջիկը չպետք է լինի խիզախ, աղջիկը չպետք է լինի, աղջիկը պետքա տանը լինի, պետքա իր անունները ոնց որ ասում են երեխա, չէ՞, փոքրիկ ինչ որ փաղաքշական բաներ են ասում, երեխայա, սիրունիկա եւ այլն, այսինքն կինը մեզ մոտ լիովին տեղավորված է ընտանիքի գաղափարի մեջ։ Մենք հիմա լսում ենք Սերժիկ Սարգսյանի նախագահից, որը ասում է, որ դուք բոլորդ քույրեր եղբայրներ եք, այդ նույն քույրեր եղբայրներ արտահայտությունը նույնպես վերաբերվում է ամբողջ մեծ ընտանիք, ամբողջ հասարակությունը մեծ ընտանիք զգալու մեջ։ Ինչով է դա վատ, որովհետև երբ դու ամբողջ հասարակությունը մեծ ընտանիք ես ընդունում, այլ ոչ թե ամեն մեկին իր ուրույն տեղը ունենալով ազատ եւ ինքնուրույն տար լինելով, այսինքն հասարակություն եւ քաղաքացի փոխհարաբերություններից հանում ես, դարձնում ես ընտանիք, դա կարելի է շատ հեշտ կառավարել, ինչը հիմա անվում է։ Դու իմ քույրն ես, եղբայրն ես, դու իմ քույրն ես, խելոք տեղդ նստի, ես կանեմ այն ինչ որ պետքա, դու ինձ վստահի։ Եվ դու խելոք պետքա ցես։ Դրա համար ես համաձայն եմ Կարենի հետ, որ առաջինը այդ բոլոր հարաբերություններ, պատրիարխալ հարաբերությունները կոտրողը հենց կինն է, որովհետև իրանից պետքա սկսի այդ ամբողջ ազատագրումը։ Եվ գիտեք, նաև մեր երիտասարդները ցավոք սովոր են լինել ծնողներին լսող։ Մենք մեծացնում ենք երեխային փոքրուց, ասելով, որ լսի պապային, լսի մամային, լսի պապային, լսի, բայց երբ որ նայեք այլ երկրների զարգացման, 60-ականների ամբողջ շարժումը հենված էր նրան, որ երիտասարդությունը այլևս չուզեց լսի իր ծնողներին, ուզեց ինքը կառուցի եւ կառավարի իր կյանքը։ Մենք չենք կարող անընդհատ պապա-մամա լսող երիտասարդներով նորություն բերել այս երկիր։ Նորությունը գալիս է, երբ որ երիտասարդը վերջապես մի օր կանգնում է եւ ասում է, չէ, ես այս ձև եմ ուզում ապրեմ։ Հիմա այդ Թուրքիայի գեյ պարադին մասնակցելը, որը որ սենց բանի զարհուրելի ձևով է լսելի ցանկացած մարդու, այս չեն, այսինքն օրինակ երբ որ ես գնում եի Թուրքիա, իմ մտքով չեն անցնում, որ ես հերոսություն եմ անում, կամ որ ես որևէ մեկին հաշվետու եմ, կամ որ ես դրանով սկսում եմ մի մեծ նախաձեռնություն։ Դա ինձ համար մի սովորական ճանապարհորդություն էր։ Եվ արի ու տես, որ մի տարի հետո դու ստիպված ես լինում այդ ճանապարհորդության համար բացատրություն տալ եւ այս ինցեստուալ հարաբերությունները, որ դու պատասխանատու ես մի ամբողջ ազգի, նույնիսկ չգիտեմ քանի միլիոն ազգի պիտի կարողանամ պատասխանեմ, թե ես ինչի համար եմ արել։ Շատ ուզում եմ, որ վերջապես հասկանանք, մենք Հայաստանին տալիս ենք մեկ այլ օրինակ նաեւ պայքարելու, կարողանալու ուրիշի ցավի համար կանգնել, կարողանալու իրավունքի համար կանգնել, հասկանալու, որ ազատություն, ժողովրդավարություն եւ զարգացում սրանք մի գծի վրա մտածողություններ են եւ հանդուրժողականությունը անհանդուրժողականության կողքին լինի։ Լավ կլինի անհանդուրժող լինենք սպանությունների, բռնության եւ խաբեության նկատմամբ եւ հանդուրժողական լինենք այլախոհության նկատմամբ։ Եթե մենք այլ ֆորմուլայով փորձենք զարգանանք, դա կլինի մեր վերջը, իսկ մենք ցավոք ինձ թվում է այդ վերջին շատ մոտիկ ենք։ Որովհետև զարգանում ենք հենց այդ ֆորմուլայով։ Չենք զարգանում, ստոպ ենք տվել։ Գոնե ստոպ տված լինենք։ Շնորհակալություն Լալա, շնորհակալություն Կարեն, հետաքրքիր բանավեճի համար։ Այսպիսին է դիտակետը շարունակեք հետևել CivilNet։